ինչ է սերը ինձ համար, ճիշտ ասած այդ հարցի մասին չէի մտածել, թե ինչ է սերը իմ համար, բայց երբ այդ հարցը լսեցի, իմ համար սերը կյանքն է, այն ամեն ինչը, ինչը մեզ շրջապատում է, ոչ թե շենքերը կամ մնացած մարդկային տենց գործում ունեցող կառույցները, այ քամին, բնությունը, մարդիկ, կենդանիները, այդ է իմ համար սերը, նենց ոնց որ աշխարհը հիմա կա, այդ սիրո բացակայությունն է, պատերազմները, այդ ցավերը, որ կա, բայց քանի կա սեր, դեռ տեղեր կան, որ մարդիկ խաղաղ են, իրար հանդեպ սիրով են, մենք ենք սերը, մարդիկ են սերը, որովհետև միակ մտածող արարածներն են, էակներն են ավելի ճիշտ, իմ կարծիքով աշխարհի վերջը կգա այն ժամանակ, երբ որ մարդիկ դադարեն իրար հետ շփվելը, այն ամեն ինչը, ինչ որ դրված է մարդկանց, իրենք փոխարինում են հենց հիմա, որ նույնիսկ ինձ դիտում են այդ էկրանների մեջ, բայց ժամանակն է ուղղակի իրար աչքերի մեջ նայել ու սիրել։ Իսկական սերը լռության մեջ երաժշտությունն է, սիրեք իրար մարդիկ, սիրո ուժն է անհաղթ։